Ses yeli hayır kamın kırıvıca hayır ol yargı. Mer modern mer hem bir gerekte ve dikkat papkene. Arkadaş zorun. Herket pöket yeket yeketken. Ես Սամվել Ազանյան 79 սամս, բարև ձեզ, նարեքվծը բարսը, Սամոն մեր, ու դիկո ու տար տասը, համբարձումը մեր, բարև ձեզ, ու խաղում ենք գադիր, խժվժը, ուզում ենք լավա ստասյոր գոլդի գրի թող նարեքվծը բարսին, որովտեղ քիչ գոլդ ունի, միայն իրան չէ, էլի արկեդարին, որտեղ իրանք քիչ-քիչ ունեն։ Հուսով եմ խաղերս, մեր խաղերը ձեզ դուր կգան։ Սկսվել է խաղը, ես որ ուզում եմ դրոշ տանեմ, ճիշտ ասում։ Բայց ոչ, նրանց լավ էլ ստասվում է, իշտ ես տեն նարուտ էլ չկա, ստեղ արտախաղա, ուրիշների ոգջալի չենք դիմում, արդկե դա զրոմ եք թրոշը կար, ես պահեմ, իշկանկան։ Ստեղ արդկե դարին երևի ավիրեք ասի է դես խոստացության էի բրնվել, ոնց որ ես պարտվեցի ինքնել իմ ընկերներից մեկին արկետարին պարտվել։ Նարեքվծը բարսը մեր դրոշնա վետր է, ես իրանց արկետարին ասե ինքը պայր դրոշը պրգեր ես կտանել, փորձում էլի, բայց արկետար հետևից պայի, ես կոմիս կալիս են հետևից բարսված։